Ողջույն։ Factortv-ի տաղավարում զրուցելու ենք ազգային ժողովի Միքայել խմբակցության պատգամավոր Հրաչի Հակոբյան հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, մի զարմանալի նորություն, հա, հայտնվեց։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը մարտի 25-ի հանդիպմանը Փաստորեն Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանին ըստ իրեն առաջարկել է այս ընտրությունները միասին հանդես գալ ազգային համաձայնության դաշին կանվանումը կրող ցուցակով, եւ Տեր-Պետրոսյան մարամասում է, որ Քոչարյանը մերժել է այդ առաջարկը, հղումարելով, որ դա կարող է վնասել իր ստեղծած հայրենիքի փրկության շարժմանը, իսկ Սերժ Սարգսյանը լռել է։ Հիմա դուք ինչպես եք գնահատում այս նախաձեռնությունը, հաշվի առնելով, որ 2008-9 այդ թվականներին նաև դուք եղել եք, հա, այդ շարժման մասնակիցներից մեկը։ Նայեք, դուք ասացիք զարմանալի, բայց դա առաջին հայացքից է թվում զարմանալի, իրականում այդ զարմանալի որևէ բան չկա, եւ դա ցույց տվեց առաջին նախագահի Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին շրջանում վարած, այսպես ասած, քաղաքականությունը։ Զարմանալի չէ, բայց այնուամենայնիվ կարող եմ ասել, որ ես պարզապես խոսքեր չեմ գտնում, թե ինչպես ես որակեմ նրա վերջին շրջանի վարած այս քաղաքականությունը, երբ նա, օրինակ, համարում է, որ նա Ռոբերտ Քոչարյանի հետ կամ Սերժ Սարգսյանի հետ կարող է մի կողմ թողնել սկզբունքային տարաձայնությունները, և դրանով փաստացի ստացվում է, որ նա մարտի 1-ի այդ իրադարձությունները համարում է սկզբունքային տարաձայնություններ, անկեղծ չեմ զարմանում, բայց պարզապես խոսքեր չունեմ ասելու, որովհետև երևի հայ հասարակությունը չէր սպասի Լևոն Տեր-Պետրոսյանից իր վերջին, չեմ ասում այս հայտարությունը, այլ վերջին այս մի քանի ամիսների վարած քաղաքականությունը։ Դա էր ավելի շատ անսպասելի, քան այս հայտարությունը։ Այս հայտարությունը դրա արդյունքն էր։ Հիմա փորձենք հասկանալ, թե ըստ Լևոն Տեր-Պետրոսյանի ինչն է համախմբում իրեն իր պատկերացմամբ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ։ Ասում են, որ այդ հնարավոր դաշինքը Փաշինյանի միակ ելքն է խուսափելու հետևյալից, որ Փաշինյանի վարչախմբի վերարտադրություն չի լինի, քանի որ դա Հայաստանի եւ Արցախի համար շատ վտանգավոր է, նույնիսկ Ադրբեջանից եւ Թուրքիայից բխող սպառնալիքներից ավելի։ Հիմա ստացվում է, ձեր իշխանությունը ավելի վտանգավոր է, քան Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող վտանգը։ Կապրենք, կտեսնենք, թե ում իշխանությունն է եղել վտանգավոր։ Առաջկայում մենք ունենք ընտրություններ, մեր քաղաքացին կկայացնի որոշում, թե ով կլինի երկրում իշխանություն, և ըստ այդմ կտեսնենք, երբ որ մենք լինենք իշխանության, մենք վտանգավոր կլինենք, թե ի ապացույց կդնենք նրա, թե ովքեր են եղել տարիներ շարունակ Հայաստանի համար վտանգավոր իշխանություններ։ Բայց համաձայն եք, որ բավականին սուր և խիստ գնահատական է ունենալ իշխանություն, որին համարես ավելի վտանգավոր, քան Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող վտանգավոր։ Դա խիստ գնահատական չէ, դա համենայն դեպս Հայաստանի Հանրապետության առաջին նախագահին ոչ վայել գնահատական է, դա խիստ գնահատական ես չեմ համարում։ Այսինքն դուք չեք համարում, որ ձեր իշխանությունն է այնպիսին, որ Հայաստան, օրինակ, տեսականորեն կանգնեցրել է կամ գործնականում այնպիսի վտանգի առաջ, որ ավելի վտանգավոր է իրավիճակը։ Ոչ միայն ես այդպես չեմ համարում, այլ ես վստահ եմ, որ առաջին նախագահը նույնպես այդպես չի համարում, որ մենք ենք կանգնեցրել Հայաստանը պատերազմի առաջ, չթողնելով այլ ընտրանք։ Ուղղակի նա, գիտեք, մի հետաքրքիր բան տեղի ունեցավ, վերջերս դիտում էի ազգային կոնգրեսից կոնգրեսի անդամներից մեկի հարցազրույցը, եւ այդ հարցազրույցի ժամանակ այդ մարդը ասաց հետեւյալը, որ 90-ականներին ստեղծված իրավիճակից ելնելով Լևոն Տեր-Պետրոսյանը խիզախություն ունեցավ եւ հեռացավ իշխանությունից։ Դա այդ մարդկանց գնահատականն է, երբ դու փախչում ես պատասխանատվությունից, դա համարվում է խիզախություն, բայց մենք տեսանք, որ այսօրվա մեր կառավարությունը, իդեմս վարչապետի, խիզախություն ունեցան չփախչել պատասխանատվությունից,
Եվ դա կարծես թե մի փոքր կամ մի փոքր չէ, մի փոքր ավելի շատ ցավացրել է Հայազգային կոնգրեսին Լևոն Տեր-Պետրոսյանին, որովհետև նրանց համար խիզախությունը պատասխանատվությունից փախչելն է։ Մենք փախուստի թեմային դեռ կգանք։ Ինչը Քոչարյանի ընդարձակ կլինի մերժել Տեր-Պետրոսյանի առաջարկը, այ տեսեք Տեր-Պետրոսյանը հղում է անում, որ Քոչարյանի ստեղծած հայրենիքի փրկության շարժմանը չվնասելու նպատակ կա իբր այդ մերժումը։ Դուք ինչ տեսակ եք դուք։ Ես չեմ կարող, ինչը, բայց կարող եմ ասել, ներքին համոզմունք ունեմ, որ հայրենիքի փրկության շարժմանը վնասելը չի եղել։ Հիշում եք, որ Տեր-Պետրոսյան մեկ այլ հայտարություն արեց, դա, հիշեցնեմ, այդ հանդիպումից 10 օր առաջ էր, մարտի 15-ին Լևոն Տեր-Պետրոսյանը Նիկոլ Փաշինյանին առաջարկել էր անհապաղ և ինքնակամ հրաժարական տալ և ապաստանել արտերկրում։ Կարծես խոսեցինք քիչ առաջ դրա մասին, փախչել պատասխանատվությունից և դա համարել խիզախություն։ Պարոն Հակոբյան, հետաքրքիր է, այս Քոչարյանի և Սերժ Սարգսյանի դաշին կազմելու մտադրության ֆոնին Նիկոլ Փաշինյանին հեռանալու առաջարկը ինչպես է երևում։ Չեմ կարող ասել, անտրամաբանական, որովհետև մի քանի այսպես բաժիններից է բաղկացած, հա, նախ իրենց համար անընդունելի է, որ մարդ կարող է պատասխանատվություն վերցնել իր վրա և գնալ այդ ճանապարհով, չխուսափել պատասխանատվությունից, կարող է փորձում են օգնել նախկիններին, որպեսզի նրանք վերադառնան իշխանության, չեմ կարող ասել, համենայն դեպս անտրամաբանական է։ Տեր-Պետրոսյանի բառապաշար նույն Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի իշխանությունները ասեն բավականին հայտնի է, հա, հիմա չեմ ուզում այստեղ կրկնել, դուք էլ տեղյակ եք։ Ինչը կարող էր դրդել հրաժարվել այդ քաղաքական պայքարի անցյալից և պաստոն միավորման առաջարկ անել, որ ըստ էության չի ողջունվում, հա, Սերժ Սարգսյանի Քոչարյանի կողմից, դա էլ մի այլ դրվագ է, դրան էլ անդրադառնալ։ Գիտեք, հարցեր եք տալիս, որոնց պատասխանը ես չէ, որ պետք է տամ, միգուցե Լևոն Տեր-Պետրոսյանի գրասենյակը պատասխանի այդ հարցին, թե ինչ է դրդել։ Դե մենք հրավիրում ենք, չեն գալիս, չեն հարցազրույց չեն ուզում տալ, ինչ։ Դե ինչ ասեմ, բայց այդ հարցերի պատասխանը ես չէ, որ պետք է տամ, որովհետև ես ունեմ իմ անձնական սուբյեկտիվ կարծիքը, դրանցից ոմանք կարող է հաճելի չլինեն իրենց համար, այնպես որ օրինակ ի պատասխան ձեր հարցի կարող եմ ասել, խանդը կարող է դրդել անել նման հայտարություններ կամ հետ կանգնել նախկինում առած հայտարություններից։ Տեր-Պետրոսյանի մոտ խանդը։ Այո, քաղաքական խանդը։ Ինչու՞ չէ նաև։ Հենց այն խանդի մասին, որ դժվարին ժամանակահատվածում, օրինակ, երկու հոգի Հայաստանի Հանրապետությունում պահանջեցին նրա հրաժարականը և նա չդիմացավ այդ ճնշմանը և հրաժարական տվեց և երկիրը հանձնեց Ռոբերտ Քոչարյանին և հետո ինչ եղավ, մենք ինքներս շատ լավ ականատես եղանք, հետո գալիս էր որպեսի փրկեր այդ երկիրը, որը հանձներ էր Ռոբերտ Քոչարյանին, բայց մենք տեսանք, որ երբ որ մի քանի անձ, շատ ավելի շատ մարդիկ և ուժեր պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, Նիկոլ Փաշինյանը գնաց ժողովրդի կարծիքի հետևից, թե ինչ կարծիք ունի ժողովուրդը։ Նկատի ունեք այս ընտրությունային նշան։ Այո, այո, որովհետև չէր կարող կաբինետներում, փակտրների ետևում, ինչ-որ մարդիկ պահանջեին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը և օրինակ վախի մթնոլորտում Նիկոլ Փաշինյանը հրաժարական տար և չմտածեր, թե իր հրաժարականից հետո ինչ կարող է տեղի ունենալ։ Արդյոք կգան նախկինները կամ Ռոբերտ Քոչարյանի նման ինչ-որ մի քաղաքական գործիչ կամ քաղաքական ուժ և ևս 10 տարի կթալանեն մեր երկիրը։ Նա ուղղակի ունեցավ այդ խիզախությունը, որպեսզի չգնա այդ ճանապարով, այլ հաշվի նստի ժողովրդի կարծիքի հետ, որովհետև իր համար կարևոր է ժողովրդի կարծիքը, այլ ոչ, օրինակ,
ինչ որ մի քանի հոգու կարծիք, որ նրանք պահանջում են, որ պետք է օր առաջ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Եթե ժողովուրդը ի վերջո կկայացնի այդ որոշումը, Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական թիմը այդտեղ նույնպես ունի այդ խիզախությունը, դա ներողություն, միգուցե խիզախություն չի, բայց հաշվի կնստի ժողովրդի կարծիքի հետ եւ կհեռանա իշխանությունից։ Պարոն Հակոբյան, որովհետեւ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Միայն քաղաքական նպատակահարմարություն եք Տեր-Պետրոսյանի այս քայլի մեջ դիտում։ Օրինակ եկեք մի ուրիշ կողմից էլ նայենք, հա։ Այդ շրջանակից ինչ մեկնաբանություն է գալիս, որ գիտեք, այնքան վատ եք դարձրել այս պետության վիճակը, խոցելի եւ այլն, որ տեսեք, ինչպիսի նախկին հակառակորդներ փորձում են միավորվել կամ այդպիսի շարժում կա, թեկուզ առանձին են գնում, բայց դրանց նպատակը ձեզ հեռացնելն է։ Այդ դուք եք մեղավոր, որ այդ մարդկանց կրկին նախ բերել եք քաղաքական ասպարեզ ձեր գործողություններով։ Եվ երկրորդ, այնքան վատն է այս կառավարումը, որ փաստորեն այդ մարդիկ որոշել են փրկել պետությունը ձեզ։ Նախ առաջի հերթին մենք որևէ մեկին չենք բերել ասպարեզ։ Քաղաքական դաշտը եղել է ազատ, այդ երևի իրենց իշխանության օրոք էր, որ իրենք կարողանում էին ինչ-որ քաղաքական ուժեր կուսակցություններ բերել ասպարեզ, հետո հարմար պահի հեռացնել ասպարեզից։ Մենք որևէ մեկին չենք բերում ասպարեզ։ Ինչ վերաբերում է այնքան վատնեք, թերևս միգուցե բացված կտան այդքան վատ հասվածին։ Պատերազմի արդյունքը բավարար չի։ Պատերազմի արդյունքը մեր այդքան վատը որպես իշխանություն, այդքան վատը լինելու արդյունքում չի եղել պատերազմի այսպիսի ելքը։ Դե բազմիցս խոսվել է դրա մասին, մեր նախկին մի քանի երկու տասնյակ տարիներ բանակից գողանալ եւ տարբեր առանձնատներ, ասաբնյակներ արտերկրում կազինոներում կրվելու արդյունքն է եղել այսպիսի ելքը պատերազմի։ Դրա մասին շատ երկար է խոսվել։ Սերժ Սարգսյանն էլ բանակի թալանման այդ պատմության անդրադարձավ իր վերջին հարցազրույցում կինոռեժիսորին, հարց է տալիս. ինձ մեղադրում եք բանակը թալանելու մեջ, հա՞։ Ո՞ր են այդ քրեական գործերը։ Կան այդ քրեական գործերը։ Իր դեմ կոնկրետ իր մերձավորների դեմ կան այդ քրեական գործերը։ Բանակի թալանման քրեական գործեր։ Կան նման քրեական գործեր էլ կան, շատ տարբեր քրեական գործեր կան։ Նա տեղյակ չի, որ կան։ Ես չգիտեմ նա ինչից է տեղյակ։ Միգուցե տեղյակ է, բայց հարցնում է ուր են այդ քրեական գործերը։ Այսինքն ժողովրդի մոտ, երբ իշխանությունը նշում է, որ թալանել են նախկինները բանակը, ժողովուրդը ինքը գիտի, որ թալանել են։ Հա, բայց ապացույցները, ժողովրդի գիտեք, ապացույցները կլինեն, կան ապացույցներ, բայց որ արդյունք ժողովրդին ասում են, որ թալանել են, պետք չէ ժողովրդին ասել, որովհետև ժողովրդի, օրինակ ժողովրդից ինչ-որ մի ընտանիքի զավակ, երբ որ ծառայել է բանակում, այդ իրենց որդուն տարել են եւ աշխատացրել են շինարարությունում, ինչ որ գեներալի առանձնատան, պետք չի ժողովրդին դա, այսպես ասած, ապացուցել, ինքը շատ լավ տեղյակ է, իր հարևանի որդուն են տարել աշխատացրել, ինքը տեսել է, թե ինչպես, օրինակ, իր հարևանը, հարևան առանձնատունը, ապրելով բանակի բարձրաստիճան սպա, մի քանի տարում այդ առանձնատունը սարքել է, օրինակ, մի մեծ դղյակ, տեսել են, չէ, դա ժողովրդի աչքի առաջ է տեղի ունեցել։ Հիմա կարծում եք այս 2-3 տարիների կառավարումը, դրա որակ արդյունքները, որ խոստանում եք հեղափոխական ամբերներից, բավարար է, որ քաղաքացին կրկին ձեզ ձայն տա։ Հիմա դուք ասեք ժողովրդը կորոշի, կգնանք, չի որոշի, չի գնա։ Եթե մենք ունենայինք 2-3 տարի ոչ ֆորս մաժորային կառավարման, մենք բոլորովին այլ պատկեր կունենայինք այսօր, բայց մենք ունեցել ենք ընդամենը 1 տարի ոչ ֆորս մաժորային կառավարման, դա 2019 թվականն է եղել, եւ դրա արդյունքները բավականին բարձր են եղել, թե տնտեսական եւ թե ընդհանրապես։ Իսկ բավարար է արդյոք որ ժողովուրդը մեզ կվստահի, թե ոչ, այո, ներողություն, բայց պետք է ասեմ, ցույց կտան ընտրությունները, կախված է նաեւ թե ինչ խոսակցություն մենք կունենանք ժողովրդի հետ։ Իդեպ մենք միշտ
ճիշտ ենք խոսել ժողովրդի հետ, մենք երբեք չենք փորձել ստել ժողովրդին, եթե մենք ունենք թերացումներ, մենք խոսենք այդ թերացումների մասին, ցույց կտանք այն ճանապարհը, թե ինչպես ենք մենք շտկելու այդ թերացումները, եւ եթե դա համոզիչ կլինի մեր ժողովրդի համար, ապա ժողովուրդը մեզ կընտրի եւ կտա այն ժամանակահատվածը, որպեսզի մենք շտկենք մեր թերացումները եւ ամենք այն աշխատանքը, որի մասին խոսում ենք, կխոսենք գալիք նախընտրական քարոզարշավի ժամանակ։ Ձեր հիմնական մրցակիցը ով է։ Դա է կախված քարոզարշավից, ներկայանալի դեմքերից, թե օրինակ մարդիկ այսօր դեռևս առաջին դեմքերի մակարդակով է հայտնի։ Առաջին դեմքերի մակարդակով շատ դժվար է դատել, թե ով կլինի հիմնական մրցակից, որովհետև միգուցե այս կամ այն կուսակցության կամ դաշինքի առաջին դեմքի կողքին հավաքվեն այնպիսի մարդիկ, ովքեր որ շատ բարձր anti-rating ունեն հասարակության մոտ, եւ դա բնականաբար ազդելու է այդ դաշինքի կամ կուսակցության վարկանիշի վրա, եւ ազդելու է նաեւ նա արդյոք կլինի մեզ հիմնական մրցակից թե ոչ։ Քոչարյանը նա անշարքում է։ Այո, Քոչարյանը նույնպես նրան շարքում է, որովհետև շատ լավ ինքը որպես առաջի դեմք ներկայանում է, չնայած մեծ կասկածի տակ է նրա ռեյտինգը ավելի բարձր, թե anti-rating-ը, այս պայմանությամբ չեմ կարող ասել, որովհետև մենք չգիտենք, թե Ռոբերտ Քոչարյանի ցուցակի առաջին տասնյակում ովքեր կլինեն, եւ այդ մարդկանց anti-rating-ը ավելի բարձր կլինի, թե rating-ը։ Եթե լինեն այնպիսի մարդիկ, որ ներողություն մարդկանց բոմժ եւ անասուն են անվանել, բնական է, չէ՞, որ այդ դաշինքի ռեյտինգը բավականին ցածր կլինի եւ երբեք նա չի կարող լինել մեզ հիմնական մրցակից։ Չի կարող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ով թավշյա հեղափոխություն է իրականացրել, ձեռքերը վեր առանց արյան, լինել այդ ուժի հիմնական մրցակից մի ուժ, որտեղ կան մարդիկ, ովքեր ասում են, ժողովրդի մի մասը անասուն է, կամ պետք է ջարդենք, տանք սպանենք, այլևս այդ ջրբաժանը կա, չի կարող լինել հիմնական մրցակից։ Դե Վազգեն Մանուկյանը չէ պատրաստվում մասնակցել։ Միայն Վազգեն Մանուկյանը չէ, կան էլի մարդիկ, ովքեր խուլիգանի բառապաշարով են խոսում եթերներից, բարի սպուն իմաստով, խուլիգանի բառապաշարով են խոսում, եւ եթե այդ մարդիկ լինեն Ռոբերտ Քոչարյանի ցուցակում, նրանք բացառված է, որ լինեն մեզ հիմնական մրցակից։ Էդմոն Մարուկյան մի գաղափար է առաջարկել, որ որպես լրագրող ես լրահոսին շատ լավ տեղյակ լինելով, հասկանալով, թե քաղաքական գործիչները ինչ բառապաշարով են իրար մասին խոսում, փորձեմ հասկանալ ձեր տեսակետը, հա, նա ասացան առաջարկում է, որ քաղաքական բառապաշարը ձեր եւ ձեր մրցակիցների լինի ոչ վիրավորական, այսինքն քաղաքակրթության սահմաններում։ Հիմա հաշվի չառնենք, հա, ընդիբադիր գործիչ այս գաղափարն առաջարկում, թե ինչ շատարակարծություն ունենanek։ Այդ դուք պատրաստ եք քայլ անել, որպեսզի ի վերջո մի օր գաղափարների շուրջ այդ պայքարը անցնի։ Ես հենց հիմա այդ քայլն եմ անում։ Ես հենց հիմա ձեր տաղավարում այն բառապաշարով, որ որ խոսում է ընդիմադիր, իրեն ընդիմադիր համարող ինչ որ մեկը, ես իրեն իր բառապաշարով երբեք չեմ պատրաստվում պատասխանել եթերից, որովհետև մենք հիմա եթերում ենք, մեզ դիտում են մեր հանրության տարբեր շերտեր, իսկ այդ անձը իրեն թույլ է տալիս եթերից խուլիգանին վայել բառապաշարով խոսել։ Ես հենց հիմա դա եմ անում ձեր եթերում։ Ինչու ձեր եւ Վահե Հակոբյանը այդ հերակա բանավեճը տեղափոխվեց բրոնզկամարտի ռինգի մերձակայք, այ պարոն Հակոբյան, այսպիսի մի քննադատություն երկուսի հասցեին, ինչպես որ գիտեք, այս երկիրը ծանր դրության մեջ է, լիքը խնդիրներ կան, իսկ դուք զբաղված եք ռինգի մերձակայքում, չգիտեմ ինչով, հա։ Գիտեք, այն ինչ տեղի ունեցել, հրապարակային տեսախցիկների արչև, ես նկատի ունեմ բուն հենց ռինգի մերձակայքում տեղի ունեցածը, հենց սկզբից, որտեղից սկսվեց այդ ամենը, այնպես որ բոլորի համար տեսանելի է եղել, թե ինչպես ստացվեց, որ այդ
մենախոսությունը, որ իրականում երկխոսություն էր, տեղի ունեցավ ոչ թե օրինակ հերոստատեսության տաղավարում, այլ ռինգի դաշտի մերձակայքում։ Դա տեղի ունեցավ տեսախցիկների առջև։ Դուք պատրաստ եք քաղաքական բանավեճի նույն Վահե Հակոբյանի հետ կամ նրա ես նրան առաջարկեցի, նրանք մերժեցին, նա մերժեց այդ առաջարկը, նրանց համար թերևս ռինգում քաղաքական հարցեր լուծելը ավելի ընդունելի է, այնպես որ այդ պատմությունը, այդ թեման ինձ համար այլևս փակ է։ Փակված։ Իսկ Սյունիքի միջադեպը կամ դրա հավանական կրկնության թեման ևս փակված է ձեզ համար, որովհետև հա, այս մեր քաղաքական մշակույթի այնպիսին է, որ բազմաթիվ դաժան դեպքեր են եղել թե նախընտրական փուլում, թե դրանից հետո, և սպասենք, դուք ինչ տրամադրություններ եք շոշափում։ Սյունիքի միջադեպը փակված չէ, Սյունիքի միջադեպով դեռ պետք է զբաղվեն օրինապահ մարմինները, արդյոք փակված է այն թեման, որ դա կարող է կրկնվել, թե ոչ, դա նույնպես փակված չէ, այնպես որ… Ընդհանրապես տրամադրությունները կարող են էլի դրան հասնել, օրինակ դուք որպես իշխանության ներկայացուցիչ կանեք ամեն ինչ, որպեսզի ատելության գեներացիա չլինի, օրինակ տեսեք այն ժամանակ ինչի… Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի ատելության գեներացիա չլինի, մենք անում ենք ամեն ինչ… Վարչապետին մեղադրում են, ասում են ինչու գնացիք Սյունիք… Բայց ներողություն, երբ որ վարչապետը չէր գնում Սյունիք, ասում էին ինչու չեք գնում Սյունիք, երբ որ գնում է Սյունիք, մի քանի տասնյակ խուլիգան են հավաքում և փորձում են տպավորություն ստեղծել ինչ-որ բանի, այդ նույն ատելության, բայց դա խուլիգանական դրսևորում է, իդեպ վերջերս նայում էի նույն Սյունիքում արված հարցում, որտեղ, որ քաղաքացիների մի զգալի մաս ասում են, որ այդ մարդիկ ընդհանրապես չեն կարող ներկայացնել Սյունիքի, Մեղրի կամ Ագարակի ընդհանրական կարծիքը, այնպես որ ակնհայտ էր, որ դա կազմակերպված, այսպես ասած, խուլիգանություն էր, կլինեն թե ոչ, պետք է բնականաբար ճիշտ եք ամեն ինչ անենք, որպեսզի նման դեպքերը չկրկնվեն։ Վերջում, ընտրություններն ընդառաջ Հանրապետական կուսակցության փոխնախագահ և ընդդիմադիր տարբեր շրջանակներ սկսել են ձեզ մեղադրել, որ պատրաստում եք կեղծել այս ընտրությունները, հա, վարչական ռեսուրսները կիրառում, ուսուցիչներին են ինչ-որ հրավիրում քնչական գործողությունների տնորեններին, այսինքն, հա, կամ հրահանգներ են գնում եւ այլն, դուք վստահ եք, որ որևէ ապացույց չի ներկայացվելու այդ վարչական ռեսուրսի, այսինքն երաշխավորում եք, որ նման դեպքեր իհայտ չեն գա, որովհետև հեղափոխության հարթակներից ձեր թիմը խոստանում է, որ ժողովրդավարացման ճանապարհով է Հայաստանը գնալու։ Մենք գնում ենք ժողովրդավարացման ճանապարհով, այդ անձը, ով խոսել է նման մեղադրանքների մասին, թերևս ակնհայտ է, որ խոսել է մի բանի մասին, ինչը իրենք են արել երկար տարիներ, այդ վարչական ռեսուրսի կիրառումը և նմանատիպ այլ գործողություններ, ընտրությունների ժամանակ, ընտրություններից առաջ, վստահ եմ, որ մենք նման քայլերի չենք դիմելու, և եթե հանկարծ կլինի, օրինակ, նման ձայնագրություն կլինի, ինչ կլինի, ներողություն, դա կարող են, չէ, բեմադրել, սարքել, ձայնագրել և հրապարակել։ Եթե հանկարծ նման բան իհայտ կգա, բոլորը կկանգնեն պատասխանատվության առաջ։ Այն, որ մենք նման քայլի չենք գնա, ես ձեզ կարող եմ վստահեցնել, իսկ եթե կլինի արդյոք նման ձայնագրություն իհայտ կգա, թե ոչ, եթե լինի նման բան, բոլորը կանչեն պատասխանատվության։ Իսկ ինչու է նման հայտարարություններ արվում, եթե դուք երկում եք, որ չկա նման։ Որովհետև իրենք արդեն պատրաստվում են պարտության։ Ձեր նշած այդ հանրապետական կուսակցության փոխնախագահը։ ՀՀԿ-ի պարտությունից չի փրկի անգամ Վանեցյանի հետ դաշինքը, ինչ գնահատական ունեք։ Բնականաբար։ Շնորհակալություն է զրույցի համար, պարոն Հակոբյան։
Հարգելի հեռուստադիտողներ, Factortv-ի տաղավարում զրուցում էինք ազգենժողովի Իմքայլը խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանի հետ։